Jest na ulicy Ginowia Sewa, unen ki erku jerecha, apremen ulishi tam mec, esi im tume qi im bënakana qi sa ulishi tuna. Shat shnorhakalutyun em haytnem avakyanneri entamikits, vor es mec gorts arel em mes hamar. Ես էլ եմ նսել, որ 10 հոգու ճուճ տվել եմ, նույն ձևի ասենց օգնություններ կողեմ տվել։ Ես դրա համար շատ շնորհակալ եմ բոլորին։ Իհարկե, աշխատանք չկար, բայց իրանք էլ ինչ-որ աշխատանքի ինչ-որ բանով օգնեցին։ Եթե մեզ համար շատ մեծ բան էր, որովհետև այդ կողը մեզ արդյունք է տալի, իրոք շատ լավ կտվում է, շատ լավ կովա, կատ ենք ծախան, պան իրենք ծախան, մեր ուտել ու նալն է, ամեն ինչով երեխեքին բավարարում է, երկու երեխա ունեմ իմ երեխեքին բավարարում է, և սնունդով, և իրանց վճարումները բանա, իրանց կատը ծախում ենք, վճարումները կատարում ենք, նորից դրա համար շատ շնորհակալ եմ իրանց ընտանիքին։ Ես որպես ընտանիքի մայր, Լուսինե Քոսակյանն եմ, շատ շնորհակալ եմ կազմակերպիչներին, մանավանդ Մոսկվայա բնակ ավակյաններին, շատ ենք լսել իրանց մասին, շատ գոհ ենք, չգիտեմ, մեզ կողով շատ բաներ փոխվել մեր ընտանիքը, իմ երեխեքը ոչ մի բանի կարիք համարյա թե չեն ունենում, կաթ ունենում ենք, պանիր ենք ունենում, կարակ ենք ունենում որոշ ժամանակ, կաթը ծախում ենք, երեխեքի համար շատ լավ բաներ ենք առնում, ուտելիք թեկուզ եւ ամեն ինչ էլ լինում է, պակաս ոչ միջև հիմա որ մենք ենք պանիր առել, հիմա մենք ենք ծախում, կաթ ենք ծախում, շատ լավ օգուտատվել, լիքը փոփոխություններ արել, մենակ եմ որ իմ երեխեքը այդ առավոտ վեր ենք ենում, կաթ խմում, այդքան էլ երկա բանը։ Գնում են կովիտակիցը կատ խմում են, առաջին է ետ եմ որախացել, երեխեքը շատ ոգևորված են, մենք շատ ոգևորված են, թող ենք կան իրանք լավ ունեն, բոլորին էլ շատ օգ, թող ինչ կան լավ, մեզ նման ինչ կան ընտանիք կա, թող բոլորին օգնեն, շատ գոհ ենք մենք,